Հրազդանի Վանաթուր թաղամասի այս տամբակում են գիշերը պարեկները սպանել մի հրազդանցու 45-ամյա Սամվելին։ Պատմությունը սկսվել է կես գիշերին։ Դարպասը փակ էր, բայց բացվելու ձայնը ես լսեցի ու դրան զուգահեռ հացատան կողմից ինչ-որ դռան ձայն եղավ։ Կես գիշերային տարօրինակ ձայներից հետո Հասմիկն է ոստիկանությունը ազանգել։ Հրազդանի բնակչուհու զանգից 6 րոպե չանցած պարեկները եկել են տանը կից անասնագոմում տեսել նախկինում դատապարտված Սամվելին կացինը ձեռքին։ Ըստ տանտերերի տղամարդը անասնագոմ էր մտել գողության։ Ես այնքանի սենց ստրեսի ենթարկվել, իմ համար ժամանակն էլ կանգնելու վախեցել էի, անգամ ես դռնից դուրս չեմ եկել։ Հասմիկն ու մայրը տանը երկուսով են եղել։ Ոստիկանների գալուց հետո դուրս չեն եկել, որ տեսնեն ինչ է կատարվում։ Միայն գիտեն, որ մոտ 40 րոպե բանակցել են պարեկներն ու կացնով զինված տղամարդը։ Ես ճիշտ ասած չեմ ֆիքսել իր խոսածածը, զուտ տեսել եմ, որ կացնով սպառնում էր։ Ու ոստիկանների ասացներին ուշադրություն չէր դարձնում, որ հրազ են օգտագործեն, եթե չդադարի։ Ըստ քնջական կոմիտեի տղամարդը չի հետևել պարեկների նախազգուշացումներին եւ կացնով փորձել է վնասել նրանց։ Ինչից հետո պարեկներից մեկը իրեն ամրակցված գլոկ տեսակի ատրճանակով երկու նախազգուշական կրակոց է արձակել, ապա կրակել տղամարդու ուղությամբ։ Առաջին կրակոցը օդ ա եղել, երկրորդը ոտքերի մոտ, երրորդը արդեն կպելա գողին։ Տղամարդուն շտապօգնությունը Հրազդանի բժշկական կենտրոն է տեղափոխել կրծքավանդակի հատվածում հրազենային վնասվածքով։ Նա հիվանդանոցում մահացել է։ Վիճակը գնահատվել է ծայրահեղ ծանր, անմիջապես հոսպիտալացվել է վերակենդանացման բաժանմունք, որտեղ որ այդ հետազոտությունների փուլում սրտի կանգ է գրանցվել։ Սիրտօքային վերակենդանացման միջոցառումները արդյունք չեն տվել և 2:40-ի շրջաններում գրանցվել արդեն կենսաբանական մահ։ Հրազդանի բժշկական կենտրոնի փոխտնօրենի խոսքով փամփուշտը զիգզագաձև շարժվել է տղամարդու մարմնում, վնասել կրծքավանդակի և որովայնի օրգանները։ Այդ մի տեղից է եղել, կրծքավանդակի հատվածից, բայց համակցված բազմաօրգանային վիրավորում ստացած եղել։ Գնդակի հետագիծը համաձայն այդ օրգանների հետազոտությամբ հայտնաբերված այդ ախտորոշի շտվյալների վնասված կա որովայնի խորոչի օրգանները ու կրծքավանդակի օրգանները։ Քնչական կոմիտեում երկու քրեական վարույթ է նախաձեռնվել։ Առաջինը գողության, երկրորդը սպանության հատկանիշներով։ Հարգրավել է պարեկի ատրճանակը։ Հարցաքննվել են նաև ականատեսները, Հասմիկն ու մայրը։ Պատուհանից տեսա, որ արդեն այդ մարդուն բերել են այդտեղ։ Ես ընդամենը դուրս եմ եկել, որ տեսնեմ ով է, այն էլ այնքան մութ էր, ես դեմքը չտեսա։ Հասմիկն ու մայրը չեն ճանաչում իրենց անասնագոմ մտած տղամարդուն։ Առավոտյան քաղաքի խոսակցություններից են իմացել, որ Սամվելը երկաթ էր գողանում, գումարի դիմաց հանձնում այլ մարդկանց։ Հրազդանում մահացածի մասին վատը հիշել չեն ուզում, բայց լավ բան էլ հիշել չեն կարողանում։ Ալբերտ Սերոփյան, Աշոտ Մնոյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։